Կա գյուղը սոցիալապես շատ խնդիրներ ուներ անապահովային եւ զարգացման տեսակետից գյուղը դեռևս իր զարգացումը չուներ։ Սակայն աշխատանքի առաջավանից լծվեցին գործին, մեծ խնդիրներ կատարեցին գյուղի համայնքի բնակչության համար։ Ասֆալտապատեցին գերեզմանների ճանապարհը, գերեզմանները խմելով ջրով ապահովեցին, գյուղը չուներ խմելու ջուր, ուրեմն սկսեցինք անմիջապես նախագծեր պատվիրել, նախահաշիվներ կազմել եւ համապատասխան կազմակերպությունների միջոցով Երևանի ֆիզիկայի ինստիտուտին դիմեցինք, օգնեցին մեզ Արագածի գլխից ջուրը բերեցինք, հասցրեցինք իրական, այնուհետև շարունակվեց համահայկական հիմնադրամի կողմից 1998 թվականին, ուրեմն ավարտվեց այդ աշխատանքները, սակայն 2008 թվականին նորից շարունակեցինք 1 կիլոմետր նորից բարձրացանք, այս ջրագիծը շարունակվեց։ Այսօր հիմնականում գյուղը ապահովեց խմելու ջրով։ Մեծ ծրագիր էր դա գյուղի եւ ամբողջ բնակչության պահանջներ։ Կատարվեց որոշակի աշխատանքներ ոռոգման ջրի ուղղությամբ։ Ոռոգման ջուր չուներ գյուղը, օգտվում ենք ցնհալի ջրերից, Արագածում եղած ցնհալի ջրերից, օգտվում ենք Ամբեր գետից, սակայն տարիներ են լինում, երբ որ ձյունը քիչ է լինում, ծածկույթը քիչ է լինում եւ ջուրը չի ապահովում բնակչությանը։ Մայրառուն փոխանակվեց ուրեմն խողովակներով, կառուցվեց նոր խողովակաշար, որով հիմնականում կորուստները վերացան եւ ջուրը հիմա ասեմ ամբողջությամբ կարելի ասել ոռոգման ջուրը ապահովում է գյուղի բնակչությանը։ Հիմնական աշխատանքներ տարվեցին ուրեմն գյուղի գազաֆիկացման ուղղությամբ, գյուղի փողոցների լուսավորվածության ուղղությամբ, գիշերային լուսավորվածության։ Մի խոսքով մի շարք խնդիրներ, ուրեմն կառուցապատման աշխատանքներ կատարվեցին գյուղի մի շարք թաղամասերում, վերակառուցվեց Բյուրականի մանկապարտեզը, վերակառուցվեց կուլտուրայի տունը, որը ամբողջությամբ շարքից դուրս է եկել։ Դիմեցինք հանրապետության կառավարության օգնության ձեռք մեկնեցին մեզ, վերանորոգվեց Բյուրականի միջնակարգ դպրոցը, կառուցվեց նոր դպրոց Բյուրական անտառոտ գյուղերի համայնքների բնակչության համար։ Մի խոսքով իսկ անցած 4 տարիներին, վերջին 4 տարիներին Վերջին 4 տարիների ընթացքում կարող եմ ասել կառուցվել է միայն ուրեմն առողջապահության նախարարության միջոցներով բուժամբուլատորիա, այդ գյուղապետարանի հարևանությամբ։ Հա, հարևանությամբ, քանի որ նախարարը ստեղ ունի դաչա, եւ ձեռնամուխ է եղել այդ շինարարության կառուցապատմանը, իր միջոցների հաշվին, թե չգիտեմ նախարարության։ Ուրեմն 2007 թվականին դիմել ենք հանրապետության նախագահին եւ կառավարությանը, մեզ օգնել են, ծրագիր է մտցվել Բյուրական, ամբողջ Բյուրականի կենտրոնական ճանապարհի կառուցման եւ վերակառուցման ուղղությամբ, որտեղ ծրագիր իրականացվեց 2012-13 թվականներին կառուցվեց Բյուրականի կենտրոնական ճանապարհը, որը հանրապետական նշանակության ճանապարհ է։ Հիմնականում ասեմ, որ մենք մի շարք աշխատանքներ ենք տարել նաեւ գյուղի երիտասարդության համար։ Իմ աշխատած տարիներին գազելներ են մտցվել երիտասարդության համար, որպեսզի նրանք այդ ուսանողական մեքենաներ լինեն, բնակչությունը օգտվի սրանից, որը հետագայում դուրս են հանվել, չգիտեմ ինչ պատճառներով։ Երիտասարդության համար մենք ցանկություն ենք հայտնել, որ աշխատել ենք, լավ միջոցառումներ լինի, կուլտուրայի տունը վերանորոգվի, կարողացել ենք հասցնել իրեն նպատակին, մանկապարտեզ ասեցի։ Եվ շատ խնդիրներ, մի շարք խնդիրներ, որոնց ուղղությամբ մենք մեծ աշխատանքներ, ծավալուն աշխատանքներ տարել ենք։ Լավ, քարոզարշավի սկզբում ինչպես է գնահատում ձեր հնարավորությունները։ Ուրեմն ես ասացի կատարված աշխատանքների մասին, որոնք շատ աշխատանքներ կատարվել են եւ էլի ծրագրեր կան, որոնք դեռևս առջևում են։ Ես ցանկություն ունեմ իմ ծրագրերը մինչև վերջ ավարտել։ Այսօր մի շարք թերություններ կան գյուղում, բացթողումներ կան։ Եվ բացթողումներ են եղել նաեւ մեր անցած աշխատանքներում, որոնք չեն կարողացել հասնել իրաց նպատակին։ Այսօր ես նպատակ ունեմ այս ծրագրերը հասցնել մինչև վերջ, այսինքն
էլեկտրաէներգիայի ուղղությամբ կան ծրագրեր, որոնք պետք է ամբողջ ուրեմն էներգետիկայի համապատասխան բաժանմունքները վերանայվեն եւ գյուղը ամբողջությամբ փոխվեն էլեկտրասյուները եւ լարերը, պաստանցիները։ Ինչպես նաեւ ամբողջությամբ շարքից դուրս է եկել գյուղի խմելու ջրի ջրագծի ներքին ցանցը, որը երկար տարիների պատմություն ունի, պետք է վերանայվի։ Ինչպես նաեւ կուլտուրայի տունը պետք է ապահովի համապատասխան կահույքով եւ խաղային պարագաներով։ Խաղային պարագաներ, որպեսզի բնակչության համար ուրեմն նրանց ազատ հանգիստը կազմակերպվի նորմալ պայմաններում։ Կան թաղամասեր, որտեղ դեռևս կարիք կա ասֆալտապատման եւ գազաֆիկացման։ Դեռ ծրագրեր շատ կան այսօր, որ պետք է ավարտվեն։ Նախկինում աշխատանքներ ենք տարել, այսինքն հիմնական գյուղից դուրս անասունների խմելու ջրագծեր ենք հասկացրել, թաղամասերի խմելու ջրագծեր ենք հասկացրել, մաքրման կայան է կառուցվել, ավելացվել է խմելու ջրագծի երկարությունը եւ այլն, բայց հիմա պետք է նորից շարունակեն, որովհետեւ կան նոր թաղամասեր, պետք է այդ թաղամասերը ամբողջությամբ բարեկարգեն։ Շարունակությունը շարունակենք արդեն առանց տեսագրության